Մեր ձեռբերումները թույլ են տալիս մեզ արժևորել մեր հնարավորությունները, ժամանակն ու պահանջները։ Ես իմ կյանքում շատ բարձունքներ եմ նվաճել, իսկ այժմ ես նրանցից մեկն եմ, նրանցից, ովքեր նախընտրում են American Express Gold։ Սա միայն կարդ չէ, այլ նաև իմ նվաճումների վկայությունը։ Սա միայն կարդ չէ, այլ նաև պարգևատրում առօրյա ծախսերի դիմաց։ Հանգիստ և անհոգ կյանքի գրավականը, այն կայացած մարդկանց ընտրությունն է։ Սա միայն կարդ չէ։